Ողջույն ձեզ հետ Հուսիսային դպրոցի երկրորդ դասարանցիներն են։ Այսօր մենք գնացել ենք Խնկո-Ապոր մանկական գրադարան։ Գրադարանը շատ հավես էր։ Մեզ գրադարանում ծանոթացեցին, թե ինչպես գրանցվենք, որ կարողանանք գրքերից օգտվենք։ Պետք է մենք գնանք մայրիկների հետ գրանցվենք, որ կարողանանք գիրք ընդդեմից վերցնենք։ Այնտեղ 500,000 գրքեր կային համարյա։ Մենք տեսել ենք ձկների գրքեր, դինոզավրերի գրքեր, հեքիաթների գրքեր։ Այնտեղ շատ գեղեցիկ պատեր կային, նախշունած ու հեքիաթների հերոսներ էին նկարազվրել։ Այնտեղ մուլտֆիլմ դիտեցինք, շատ հետաքրքիր էր։ Շուն ու կատուն մուլտֆիլմներ։ Խմբերի բաժանվեցինք ու խաղեր խաղացինք։ Ամենաշատ ինձ դուր եկավ խորանարդիկներով բառեր սարքելը։ Ինձ դուր եկավ ընտեղի հեքիաթը եթե մանկան ծաղիկը։ Ինձ դուր եկավ հեքիաթը շատ հետաքրքիր էր։ Մենք իմացանք, որ բալիկների համար ստեղծված են խոսող գրքեր, այն բալիկների համար, որ մենակ սկսում են կարդալ։ Մենք այդտեղ տեսանք շուն ու կատու մուլտֆիլմը։ Այնտեղ երգեցինք կաքավիկը։ Եկավ գրադարանը, ես ցանկանում եմ էլի հաճախել այնտեղ։